Հայկ Թորյանն իր Facebook-յան էջում գրում է կարևորի մասին. Մինչ հայ ժողովուրդը այսօր հունիսի 17-ին Հանրապետության հրապարակում ի ցույց կդնի իր միասնական ուժը, ցանկանում եմ անդրադառնալ, վաղը հունիսի 18-ին նույն Հանրապետության հրապարակում Ռոբերտ Ալբանացու կողմից նախատեսված հանրահավաքին, որտեղ հիմնականում հավաքագրում են Արցախի ժողովրդին պարզապես գլխաքանակ լրացնելու համար։ Հիշեցում, Արցախի ժողովուրդը Հայաստանում ընտրություններին մասնակցելու իրավունք չունի, իսկ վերջերս 3-4000 արցախցիների դիմումներից միայն հաստատվել է 1500 քաղաքացու հայցադիմում։ Այժմ ուշագրավի մասին. Սիրելի միասնական հայեր ջան, այլևս կարիք չկա ներկայացնել ով է Ռոբերտ Սայիդովիչը, այլևս ակնհայտ է, որ այդ Ռոբերտ Քոչարյանը ջախջախված է, բայց քանի որ նա միլիոնավոր դոլարներ է բաժանել իր շուրջը հավաքված որոշ պարագլուխների, դոլարներ է բաժանել, որոնք էլ խոստացել են ալբանացու համար ձայներ ապահովել, ուստի ալբանացին հունիսի 18-ին հանրահավաք կազմակերպելով իր դաշինքի պատասխանատուներին ասել է, որ ցանկանում եմ այդ դրամների դիմաց ինձ քվեարկող ծախու հայերին տեսնել մեկ վայրում։ Այժմ Ռոբի դաշնակիցները, որոնք երևի այդ փողերը, որ արդեն իսկ լափել են, հիմա ընկած աշուձախ դրամագլուխներ են փնտրում, որպեսի վաղը հանրահավաքին ալբանացուն ցույց տան։ Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում բոլորիդ, որ վաղը հունիսի 18-ին Ռոբերտ Ալբանացու հանրահավաքին ուշադիր հետևեք, և եթե նկատեք որևիցե պետական աշխատողի, քաղ ծառայության աշխատողի, լինեն դպրոցների դասախոսներ, լինեն համատիրության աշխատողներ, լինեն քաղաքապետարանի աշխատողներ, ապա և կճանաչեք, ֆիքսեք բոլորի լուսանկարները, պահպանեք ձեզ մոտ։ Իսկ հունիսի 20-ից հետո, երբ ալբանացին ջախջախիչ պարտություն կկրի, ապա այդ տվյալները փոխանցեք ձեր տարածքի մարզպետներին, վարչապետի շրջապատից որևիցե պետական պաշտոնյայի, վստահ եմ, տոտալ կադրային ջարդը սկսելու իրենցից։ Մաքրելու ենք երկիրը ներքին տականքներից, նաև կարող եք հունիսի 21-ից հետո ինձ ևս փոխանցել, համապատասխան մարդկանց կփոխանցեմ և հետևողական կլինեմ, որ նրանք մեկ ժամ շուտ հեռանան։ Սիրելի ժողովուրդ, Ռոբերտ Ալբանացու շուրջը համախմբված մարդիկ ինձ համար ուղիղ այնպիսին են, ինչպիսին նոյեմբեր ամսի ջարդարարները, խուլիգանները, որոնք մուտք գործեցին ԱԺ կառավարության և ԱԺ շենքերը, մուտք գործեցին կառավարական առանձնատուն և RP-ի սոսկեն գողացան, նրանք բոլորը շատ շուտով կալանավորվելու են, իսկ մենք այլևս նման խուլիգանների չենք հանդուրժելու։ Ժողովուրդ ջան, ակտիվ կհետևեք, թե ովքեր են հավաքվելու ալբանացու հանրահավաքին։ Հետ գրություն, մի հատ էլ թաքուն բան ասեմ, ալբանացու այդ հանրահավաքը իշխանությունը միտումնավոր է թողել, որ քարոզարշավի վերջին օրը տեղի ունենա և բոլոր դավաճաններին մեկ վայրում տեսնենք։ Դուխով ժողովուրդ ջան, ես վստահ եմ, որ ալբանացին ինչքան էլ Արցախից մարդ հավաքի, ինչքան էլ ծախու շներ հավաքի, նա հրապարակում 10,000-ից ավել մարդ չի հավաքելու։ Առողջ եղեք և ամենակարևորը ՀԴՄ-ները չմոռանաք, ալբանացուն մնաց 3 օր։ Կարջերտով, խնդրում եմ հետևել ինձ, հարապարելու, դեպի բանավեճ, Ամիրյան փողոցով։ Հունիսի 25 գնացեք ընտրական տեղամաս և հաղթեք։
Ողջունում եմ բոլորիդ։ Ողջունում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, ապարտանում եմ բոլորով եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Ժողովուրդ ջան։ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ծափերով ողջունենք մայրերիդ մեզ հետևող մեր հայրենակիցներին։ Ողջունում ենք բոլորին։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ, որ հատուկ ծափերով ողջունենք մեր ոստիկանության ծառայողներին, ովքեր բարձր մակարդակով ապահովել են Քարոզարշավի անվտանգությունը։ Նաև ծափերով ողջունենք ազգային անվտանգության ծառայության, պետական պահպանության ծառայության, մեր բոլոր ծառայողներին բարձր մակարդակով Քարոզարշավի անվտանգությունը ապահովելու համար։ Ծափերով ժողովուրդ, ծափերով, ողջունում ենք բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Տեսեք, որ քաղաքացին այսօր տարավ իր հերթական ջախջախի հաղթանակը եւ հունիսի 20-ին արձանագրվելու է այդ հաղթանակը, դե յուրե է։